իրավական շփոթ։ Բազմաթիվ են շայերի բախում ունեցող պաշտոնատար անձի ինքվստահ են ոլորտի մասնագետները, իսկ ինչ է անում բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովը ժողովը, պատասխանը պարզ է։ Բոլոր երկրներում պետական գնումների ոլորտը ամենակոռումպացվածներից մեկն է, որոնք են պատճառները։ Բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի գործունեության արդյունքներն ըստ էության պետք է դառնային կոռուպցիայի կանխարգելման համար համակարգային փոփոխությունների չափանիշ։ Համենայն դեպս այսպիսի հույսեր ուներ նախագահ Սերժ Սարգսյանը, երբ 2012-ի հրամանագրով ձևավորեց այս հանձնաժողովն ու հանդիպեց դրա անդամների հետ։ Հանձնաժողովը պետք է վերհաներ նաև պաշտոնատար անձանց շահերի բախումը։ Հանձնաժողովին այս խնդրով ամենաշատը դիմել է Transparency International հակակոռուպցիոն կենտրոնը։ Մեր մոտ այնպիսի տպավորություն էր, որ Էթիկայի հանձնաժողովը աշխատում է մեր դիմումների համաձայն, իսկ եթե չլինեին մեր դիմումները, նրանք անգործության էին մատնվելու։ Իհարկե ենթադրում եմ, որ այդպես չէ, այսինքն նրանք ինչ-որ գործ իրականացնում են և փաստացի անգործության չեն մատնված, բայց այդ գործունեությունը որքանով է նպաստում հանրության շահին, դա արդեն չեմ կարող ասել։ Այս բայդրությամբ նրանց գործունեությունը որևէ օգուտ չի տալիս։ Խոսելով հանձնաժողովի գործունեության մասին, փաստաբան Տիգրան Եգորյանը դժվարանում է պատասխանել, ոչ թե նրա համար, որ իրազեկ չէ, այլ չի համարում, որ որևէ գործունեություն ընդհանրապես առկա է։ Փաստաբանը պնդում է, շահերի բախում կա, բայց հանձնաժողովը այդ մասին չի խոսում, խնդիրը համակարգային է։ Սա հենց այն իշխանությունը ժողովրդից չստանալու փաստի ընկալման հետևանքն է, քանի որ այդ պաշտոնյաները կարծես քաջ գիտակցում են, որ այդպես է, նրանք հենց իրականացնում են այն շահերի սպասարկումն ու ծառայությունը, որոնց բախման մասին պետք է լինի իրենց գործունեությունը։ Բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի առկայությունը փաստաբան Գևորգ Գյոզելյանի մոտ լրջության տպավորություն չի ստեղծում։ Ցանկացած հանձնաժողով կամ ցանկացած մարմին ես գնահատում եմ իր արած գործով։ Ուստի այս առումով այդ էթիկայի հանձնաժողովի մասին ես գիտեմ այնքանով, որքանով որ արծացվում է մամուլում, ձեր կողմից բարձրացվում է, որ այսպիսի մի հանձնաժողով կա, բայց իրավական առումով ես այդ հանձնաժողովի վերաբերյալ, այսինքն որ ինքը ինչ-որ մի գործ է արել, որով որ ես կարող ուրախանալ, ես չեմ տեսել։ Համաձայն հանրային ծառայությունների մասին օրենքի, հանձնաժողովը իր իրավասության շրջանակում բացահայտված էթիկայի կանոնների խախտումների և շահերի բախման դեպքերի դրանց կապակցությամբ ձևավորված միջոցառումների վերաբերյալ տեղեկատվություն կարող է հրապարակել։ Մամուլում բազմաթիվ են դեպքերը, երբ խոսվում է պաշտոնատար անձանց շահերի բախման մասին։ Իհարկե, երբ դուք նրանց հարցնում եք, նրանք ասում են, դե մենք չէ, մենք չի, ընտանիքս է, հայրս է, մայրս է և այլն, բայց դե մենք գիտենք, որ այդ մարդիկ զբաղվում են տնտեսական գործունեությամբ և դրական հայտ է։ Եվ այս հանձնաժողովը ուղղակի այնտեղ փորձում է այնքանով լինել օբյեկտիվ, որքանով որ այս մարդկանց շահերին չի կպնի, արդեն խեղաթուրվում է այս ամենը։ Ինչն է խանգարում հանձնաժողովին պատշաճ կերպով գործունեություն ծավալել, օրենսդրական բացերը։ Այո, այս հանձնաժողովը բավականին սահմանափակ է, քանի որ չունի իրավասություններ պատշաճ կերպով վերահսկողություն իրականացնելու համար, նշում է Սոնա Այվազյանը, սակայն վստահ է, առաջնային խնդիրը կոռուպցիայի դեմ պայքարում հանձնաժողովի անդամների ցանկության պակասն է։ Ոչ այդքան շահերի բախման, հենց էթիկայի խախտ կանոնների խախտման առումով, այսինքն նորմերի խախտման առումով, արգագծի նորմերի խախտման առումով, նրանք պատշաճ կարգով հետամուտ չեն եղել որոշակի բարձրաստիճան պաշտոնյաների կողմից կատարված քայլերի։ Ինչ-որ պահի մենք փորձում էինք յուրաքանչյուր այդպես ոչ պատշաճ արգագծի հետ կապված հետամուտներ և նամակներ գրել դիմումներ ներկայացնել էթիկայի հանձնաժողովին, հետո ճիշտ ասած աննպատակարմար համարեցինք, որովհետև հասկացանք, որ նրանք և նաև ակնկալում ենք, որ նրանք ինքնուրույն ձեռնարկեն այդ միջոցները, այսինքն նրանք կարող են ինքնուրույն վարույթ հարուցել այդպիսի պաշտոնյաների վարքագծի հետ կապված և ինքնուրույն որոշումներ ընդունել, սակայն նա դա չէին անում, նրանք դա չէին անում, և դա նույնպես հիմք է տալիս հետրակացնելու, որ նրանք առանձնապես հակված չեն գոնե օրենքով իրենց տրված իրավունքներն իրականացնել։ Մեր փորձերը այս ռեպորտաժի շրջանակներում ներկայացնել նաև հայտարություններում բաց և թափանցիկ աշխատող հանձնաժողովի կարծիքը զուրանցան։ Հանձնաժողովից հայտնեցին, որ համաձայն են նկարահանվել, սակայն միայն մի պայմանով, եթե մյուս բոլոր զրուցակիցների հետ կկազմակերպվի կլոր սեղան։ Նշենք, որ թափանցիկ գործելաոճը պայմանավորված չէ կլոր կամ էլ ուղղանկյուն սեղանների առկայությամբ, մեր հաղորդաշարն էլ նման ձևաչափ պարզապես չունի, բայց և միաժամանակ կարող ենք հետագայում հանձնաժողովի անդամից պարզաբանում վերցնել կլոր սեղանի շուրջ նստած վիճակում։
Գրեթե բոլոր երկրներում պետական գնումների ոլորտ ամենակոռումպացվածներից մեկն է։ Պետության կողմից կատարվող գնումների մի զգալի մասը կատարվում է ոչ այնքան թափանցիկ ընթացակարգերով, հաճախ կատարվում են չարաշահումներ, անարդյունավետ և ռիսկային գործարքներ։ Պետական գնումների ոլորտը ամենակոռումպացված ոլորտներից մեկը, և բազա ինչի, քանի որ այնտեղ խոսքը ունի մեծ գումարների մասին, այսինքն եթե վերցնենք ընդհանուր պետական բյուջեն, բյուջեի կարը մեծ մասը հենց պետք ունեի վրա է ծախսվում, և այդքան էլ չի երվում, թե ինչ ընթացքներ լինում ենտեղ, շարքային քաղաքացին չի իմանա, որ ասենք շատից շատ փող ծախսվել է ինչ-որ ընթացքի վրա, ինքը իմանում է մենակ, և որ ասենք վրագը ընգնում է, և որ տեսնում է ավարտը, այսինքն դրոսը կարծվեց, բայց վրագը լավը չէ։ Մասնագիտության մաթեմատիկո Զարա Ներսիսյանը հնարավորության սահմաններում հետևում է պետության կողմից կատարվող գնումներին և անարդյունավետ ծախսերի օրինակների մի փունջ ներկայացնում։ Կլասիկա է, մենք դասական ենք, մենք ունենք բիոզուգարաններ, դա արդեն կլասիկա է։ Եթե զուգարանները ինտերնետում մանեց գալ և դրա ամենաթանկ տարբերակը $7,000, ու ասենք քո կառավարությունը դա գնում է $170,000, էլ դրանից այն կողմ խոսել գրումների արդյունավետությունից, կոռուպցիայից, բայց իմաստ չունի, արդեն դա կա, ու դրա համար ոչ մեկ չպատժվեց, ոչ մի բան չեղա, ոչ մեկ չասեցել այն գերդ, որտեղից էս ճարեց զուգարանը այդ գնով։ Վերջերս հայտնի դարձավ, որ պետական պաշտոնյաններին սպասարկում է 1072 ծառայողական մեքենա։ Փաստաբան Տիգրան Աթանեսյանի խոսքով անհայտ է, թե ինչպես է որոշվում այս կամ այն չինովնիկի ծառայողական մեքենա ունենալու կարիքը։ Ունենք ինչու պարտադիր պետք է նախարարության ինչ-որ չինովնիկ ունենա ծառայական մեքենա, այդ ուր է գնում, ով է նայել, ինչու է, ասենք ինչին է անհրաժեշտ, ինչ դաշտերում է գնում աշխատում, թե անընդհատ մարդպետարաններ է գնում, շրջում է երկրով մեկ, թե պարզապես տանից աշխատանքի մնացած ժամանակ ընտանիքին է սպասարկում։ Արան Ներսիսյանն էլ պարզ հաշվարկի անում, օրական 5 լիտր բենզին ծախսելու վարորդին 100,000 ամսական աշխատավարձ վճարելու և այլ ծախսերի դեպքում պետությունը տարեկան միայն $5,000,000 վճարում է ծառայողական մեքենաների համար։ Քաղաքացու խոսքով անհրաժեշտ է պետական ունեցվածքի կառավարման նախարարություն ունենալ, որը կվերահսկի պետության կողմից կատարվող բոլոր առուվաճարկները, այս դեպքում կառավարումն առավել օպտիմալ և համակարգված կլինի։ Մյուս զրուցակիցներն այս ոլորտում կոռուպցիոն ռիսկերի նվազեցման համար առաջին նախապայման համարում են գնումների ընթացակարգի թափանցիկությունը։ Իհարկե, ամենաառաջինը դա թափանցիկությունն է և ամբողջական ինֆորմացիան, թե որտեղից է այդ կարիքը, օրինակ, պետական գնում կատարելու համար և ումից է դա։ Եվ ոչ թե ինչ-որ մի տարօրինակ ՍՊ-ի կամ ՓԲ-ի անվանում, որը գրանցված է ինչ-որ 90 տարեկան տատիկի անվան, այլ իրական տերերը ովքեր են։ Ես մի քանի անգամ փորձել եմ հետևել, օրինակ գրված է, ինչ-որ մի պետական մարմնի կարիքների համար գնում ենք այս ինչը, բայց որտեղ է այդ կարիքը, ասենք դեռից։ Ասենք գրենական պիտույք են գնում, որտեղ է համեմատական, թե շուկայում ինչ արժի, որքան գին են առաջարկում, ինչպես է գնային առաջարկը ձևավորվում, ինչպես է ընտրվում հաղթողը, ի վերջո այդ հաղթողն ով է։ Քարլ Ուլբրիխտը նշում է, որ միջազգային փորձը ցույց է տալիս այս ոլորտում կոռուպցիոն ռիսկերի նվազեցնելու համար, բացի թափանցիկությունից, անհրաժեշտ է նաև ապահովել գնումների վերաբերյալ հաշվետվողականությունն ու հանրային իրազեկումները։ Եվ եթե թափանցիկությունը որոշակիորեն ապահովում է, ապա մյուս երկուսի դեպքում դեռևս դրական խոսել հնարավոր չէ։ Օրինակ հիմա ապահովել հանրային իրազեկումը, շատ երկրներում, մենակ Հայաստան չէ, բայց շատ երկրներում խնդիրներից մեկը այն է, որ վստահությունը պակասում է, ցինք մարդիկ համոզված չեն, որ եթե իրենք մասնակցեն, ապա հնարավորություն կունենան իրենց հայտը հաղթել, և այդ խնդիրը հաղթահարելու համար պետք է օրինակներ բերել, և որ ասենք մեջք չունեցող փոքր ՍՊ կարողացավ հաղթել բանը, հայտը, կամ եթե ասենք ինչ-որ պաշտոնյան խախտում կատարեց, ապա բաճվեց։ Նահավելում են նաև, որ յուրաքանչյուր ոլորտում, երբ գործ ունեն կոռուպցիոն խնդիրների հետ, ապա դրանց դեմ պայքարելու համար քաղաքական կամք է պետք, եթե այն կա, ապա հաջողություն կլինի։